Սիրելի ընկերներ, բարեկամներ, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Ուզում եմ ընդգծել, որ այսօր մեր հանդիպման կարևորագույն նպատակներից մեկը հետևյալն է, որ ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել ձեր հաստատակամության համար, որովհետև ձեր հաստատակամությունն է այն քաղաքական գործոնը, որ Հայաստանի Հանրապետությունում ապահովել է հետպատերազմական շրջանի կայունությունը եւ որ մենք կարողացել ենք այնուամենայնիվ մարտահրավերները պահել որոշակի վերահսկողության ներքո։ Սա շատ կարևոր է եւ ելի ուզում եմ ընդգծել, որ սա բացառիկ երևույթ է, որովհետեւ եթե մեր քաղաքական համախոհությունը չլիներ արժեքային, մենք այս իրավիճակը չէինք ունենա։ Եթե մեր քաղաքական ճանապարհը եւ գործունեությունը հիմնված լիներ փողի վրա, հիմնված լիներ բիզնեսի վրա, հիմնված լիներ ինչ-որ շահադիտական արժեքների եւ նպատակների վրա, վստահաբար այս փորձությունը չէր անցնի, որովհետեւ շատ մեծ փողեր են մարդիկ փորձել դնել, ծախսել եւ այլն, որպեսզի հետպատերազմական իրավիճակը օգտագործեն իրենց նեղ քաղաքական շահերի համար, բայց դա իրանց մոտ չի ստացվել եւ սա արժեքների հաղթանակն է Հայաստանի Հանրապետությունում։ Երկրորդը, որ ուզում եմ ընդգծել, հետևյալն է, որ մեր ռազմավարական նպատակը Հայաստանում խաղաղ զարգացման դարաշրջան բացելն է, եւ սա մեզնից շատ լուրջ ջանքեր է պահանջում, հատկապես հետպատերազմական եւ տարածաշրջանի որոշակի անկայունության այս ժամանակահատվածում։ Ու շատ կարեւոր եմ համարում, որ մենք ի վերջո կարծես թե միջազգային հանրության կողմից ունենք բավականին պատշաճ արձագանք սահմաններին ստեղծված իրադրությանը եւ ես էլի ուզում եմ ընդգծել, որ Մինսկի խմբի համանախագահության 3 տարածած հայտարարությունը ըստ էության այդ բազան եւ հիմքը ստեղծում է, որպեսզի մենք խոսենք սահմանին դեեսկալացիայի եւ իրադրության լուծման վերաբերյալ։ Եվ ես արդեն ասել եմ, որ մենք սպասում ենք, որ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահությունը մեզ ազդակ տա, որ համաձայնությունը կայացված է նաև Ադրբեջանի հետ, որպեսզի մենք նույն պահից սկսենք փոխադարձաբար զորքերի հետ քաշումը դեպի մշտական տեղակայման վայրեր։ Ինչ այլոց այս թեմայով, որ ես խոսում եմ, հետո ինձ վերագրվում են մտքեր, վերնագրեր, որոնք իրականության հետ որևէ կապ չունեն։ Երեք ես ասում եմ, որ սահմանը 21-րդ դարում նույնն է, թե միջնադարում Պարիսպը։ Եվ հետևաբար, եթե մենք ունենանք Պարիսպ, դա մեզ ազատում է յուրաքանչյուր սարի եւ բլրի վրա զինվոր ունենալու անհրաժեշտությունից, որովհետեւ դեմարկացված եւ դելիմիտացված սահմանները պահպանվում են նախ սահմանապահների կողմից, ովքեր բարեկություն են իրականացնում նաեւ տեխնիկական միջոցներով եւ այլն եւ այսպես շարունակ։
Հիմա ձեզ հայտնի շրջանակները ասում են, որ ես կոչ եմ անում, որ մենք հրաժարվենք մեր ռազմավարական բարձունքներից եւ այդպես շարունակ։ Ես հույս ունեմ, որ մեր ոչ թե հույս ունեմ, համոզված եմ, որ մեր հանրությունը արդեն սովորել է այս լրատվական մանիպուլյացիաների եւ սահմանի հետ կապված ամենաթարմ պատմությունը կա, երբ որ փակված էջերով փաստաթուղթ հրապարակում եւ փորձ արվում ներկայացնել, թե Հայաստանի կառավարությունը փորձում է, չգիտեմ, ինչ որ հակահայ դարակազմիկ հակահայության փաստաթուղթ ստորագրել։ Հետո այդ փաստաթուղթը բացահայտվեց եւ իմ կոչը ինչ էր քաղաքացիներին, ասում էի, այդ փաստաթուղթը վերցրեք, յուրաքանչյուրը ձեզ համար կարդացեք։ Տեսեք, այդտեղ որտեղ եք խնդիր տեսնում, ֆունդամենտալ խնդիրը ծագում էր հետեւյալ պարագայում, որ մարդիկ ասում են, որ մեզ սահման պետք չի։ Դա գիտեք կատարյալ անհետեցություն է։ Ուրիշ բան սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքը հեշտ աշխատանք չի։ Ես ձեզ ամենապարզ օրինակը բերեմ, Վրաստանի հետ մենք սահմանազատման աշխատանք ենք անում, որ 30 տարի է շարունակվում է։ Եվ մեզ դեռ հաջողվել է համաձայնության գալ սահմանի 60%-ի վերաբերյալ։ 40%-ի վերաբերյալ դեռ աշխատանք շարունակվում է։ Առավել եւս Ադրբեջանի պարագայում այդ բարդությունները եւ տարաձայնությունները ծագելու են։ Բայց դա չի նշանակում, որ մենք ասում ենք, որ մենք չենք քննարկում այդ հարցը։ Բայց այդ հարցի քննարկումը բոլորիս է պետք։ Որովհետեւ այդ Փարիզը ինչքան մեզ է պետք, այնքան էլ իրանց է պետք։ Որովհետեւ այդ Փարիզ պայո նշանակում է, որ մենք անհրաժեշտությունը ամեն սարի գլխին զինվոր ունենալ վերանում է։ Դա չի նշանակում, որ սարը մեզ պետք չի կամ սարից մենք հրաժարվում ենք։ Դա նշանակում է, որ մեր սարը պաշտպանված է Փարիզով։ Սրանից բխող բոլոր հետևանքներով։ Եվ սա է մեր մոտեցումը եւ դիրքորոշումը, եւ ելի եմ ասում, այդ վախերը, որ ուզում են սերմանել, իրավիճակը իհարկե լարված է, մեզնից ոչ մեկը չի ասում։ Մեծ հաշվով Հայաստանի Հանրապետության քաղաքացին ոչ մի մտավախություն պետքա չունենա։ Մտավախությունները այսօր նույնն են, ինչ որ 10 տարի առաջ, ինչ որ 15 տարի առաջ։ Այսօր մարդիկ փորձում են ասել, թե խաղաղ բանի ժամանակներ է եղել Հայաստանում։ Հայաստանում անկախությունից ի վեր խաղաղ ոչ մի օր չի եղել։ Ոչ մի օր խաղաղ օր չի եղել։ Որտեղ խաղաղությունն է նա, երբ որ հակամարտությունը լուծված է, կարգավորված է, բոլորը համաձայն են։ Միջազգային իրավունքով ֆիքսվել է։ Մենք 30 տարվա ընթացքում նաև զինադադարից հետո մենք անդադ զոհեր ենք ունեցել սահմանում։ Անդադ զոհեր ենք ունեցել։ Ամենատարբեր լարվածություններ ենք ունեցել։ Եվ ինչու Ադրբեջանը, ելի եմ ասում, ինչու Ադրբեջանը պատերազմը սկսեց 2020 թվականին եւ ոչ թե ասենք 10 տարի առաջ։ Շատ պարզ մի պատճառով, ընդ որում, ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այդ փաստի վրա։ Իրանք երբեք չեն թաքցրել, որ իրանք Ղարաբաղը համարում են իրենց անբաժանելի մասը, երբեք չեն թաքցրել 7 տարածքների մասին չեմ ասում եւ երբեք չեն թաքցրել, որ եթե իրանք չստանան դա բանակցություններով, պատերազմով դա փորձելու են ետ վերցնել։ Հիմա հարց, ինչու իրանք այդ պատերազմը չեն սկսել 2009 թվականին, 10 թվականին, 11, 12, 13 թվականին։ Որտեղ իրենք տեսել են, որ 13 տեսել են, որ դինամիկան այնպիսին է, որ 5 տարի հետո Հայաստանը ավելի թույլ առնելու, քան այսօր։ Եվ հետևաբար ինչ իմաստ ունի հիմա սկսել պատերազմը, եթե 5 տարի հետո պատերազմը ավելի լավ արդյունք է խոստանում։ Հարց, ինչ 2020 թվականին պատերազմը սկսվեց։ Մի պարզ պատճառով, որ իրանք տեսան, որ 2018 թվականից հետո Հայաստանում սկսել են խորքային եւ բովանդակային փոփոխություններ, եւ այդ դինամիկան շարունակվելու դեպքում 5 տարի հետո Հայաստանը շատ ավելի ուժեղ ալնելու։ Իսկ հենց պատերազմի մեկնարկի պահը կապված էր նաեւ նրա հետ, որ այդ Հայաստանի բանը բովանդակային փոփոխությունների դինամիկան անկում էր ապրել կոവിഡ്ի պատճառով։ Սա պարզ տրամաբանություն է։
Եվ եթե ասում են, որ պատերազմի մեղավորը մենք ենք, այդ առումով ճիշտ են ասում, որտեվ եթե Ադրբեջանը տեսներ, որ 3 տարի սպասելուց հետո Հայաստանը ավելի թույլ կլինի, 3 տարի էլ կսպասեր, ով չի սպասի, ցանկացած խելամիտ մեկը։ Էսա ճշմարտությունը էս ամբողջ պատմության մասին։ Եվ այս ընտրական process-ը եւ վերջին 2 ամիսները մենք իմիջիայլոց եթե նկատել եք այն ամենասկզբնական շրջանում շատ пассив ենք հակազդել եւ հակադարձել մեզ ուղված մեղադրանքներից։ Ես անկեղծ ուզում եմ ասել, որովհետեւ ինչ ենք пассив հակադարձել, որովհետեւ մենք էլ ենք մեզ ուղղել այդ մեղադրանքները։ Մենք էլ ենք փորձել հասկանալ, մենք ինչքանով ենք մեղավոր եւ ինչու ենք մեղավոր։ Չմտածեք հանկարծ, թե մեր մոտ չի եղել տենց քննարկում, որ այո, մենք ամեն ինչ ձախողել ենք, մենք ամեն ինչ տապալել ենք, մենք ամեն ինչի մեջ մեղավոր ենք եւ մենք պետքա թողենք գնան։ Այդ մենք էլ ենք քննարկել։ Այդ միտքը ոչ մեկի այդ միտքը մենք մեր առաջ ավելի խստությամբ ենք դնում, քան ուրիշները։ Չկասկածեք։ Եւ հետեւաբար ասում եմ, ես մեր կողմնակիցներին նաեւ կոչ եմ անում, ընդհանրապես առավել եւս հիմա ամենևին չնեղվել այդ հայհոյանքներից, այդ վանկարկումներից, մեզ ասում են դավաճա, շատ լավ, թող բացատրեն, թող ձևակերպեն ինչի մեջ է մեր դավաճանությունը։ Չէ, մենք իրենց չենք ասում, մենք ապացուցում ենք։ Շատ կարևոր է արձանագրել, մենք ուղղակի չենք ասում, մենք ապացուցում ենք։ Մենք բան չենք, այսպես տեսական թեզեր չենք, մենք ինչ ասում ենք, ես այս վերջին շրջանում, այս պատմության հետ կապված ինչ ասում եմ, ամեն ինչը ապացուցվում է փաստաթղթով, տեսանյութով, հայտարարությամբ, իրադարձությամբ։ Հիմա մենք որ ասում ենք Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս է թողնվել 98 թվին, 97-98 թվերին։ Չսա որ մեկը կարա առարկի։ Ոչ, որովհետև 97 թվից առաջ բոլոր բանակցությունները Մինսկի խմբի ձևաչափով անցել են Ղարաբաղի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Որ 99 թվականին Հայաստանը կողմ է քվեարկել Եվրոպայում անվտանգության խարտիային, որով արձանագրվում է, որ Ղարաբաղի հարցը կարող է լուծվել Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում միայն, չսա որևէ մեկը կարող է վիճարկել։ Այդ փաստաթուղթը հրապարակված է, որ 99 թվականի հոկտեմբերին Ռոբերտ Քոչարյանը անվտանգության խորհրդի նիստին ադրել մեղրին Ադրբեջանին հանձնելու ծրագիրը եւ դրան դեմ են արտահայտվել Կարեն Դեմիրճյանն ու Վազգեն Սարգսյանը եւ դրանից հետո տեղի է ունեցել հոկտեմբերի 27-ը, չի որևէ մեկը կարող է վիճարկել, իհարկե չի կարող վիճարկել, որովհետեւ դա մի վկայությունով չի հաստատվում, դա մի քանի վկայություններով է հաստատվում։ Այն որ 2018 թվականին դրությամբ Հայաստանի զինվորը պատշաճ սնունդ չի ունեցել, ինչի դա որևէ մեկը կարող է վիճարկել, իհարկե չի կարող վիճարկել։ Որ 2016 թվականի ապրիլյան 4-օրյա պատերազմի ընթացքում մեր զենք զինամթերքը սպարվելա կամ սպարվելու եզրին է եղել, ինչի դա որևէ մեկը կարող է վիճարկել։ Դուք 44 օր պատերազմ է եղել Հայաստանի պատերազմի, լսել եք, որ որևէ մեկը ասի զենքը պրծավ։ Չի եղել տենց բան։ Արցախում եղել է, որովհետև կարող է պահեստները թողել Կանդային հարցակում կասեցրեցին կառավարության ժամը 6-ից կողմերը, որը պատրաստվում էինք նրանց տարածքներ ուժերը ունեցնեին, նրանց մի ժամ, երկու ժամ առաջ։ Երբ որ բարեհաջող նրանց երկան դիրքեր շփրտեցին, նրանց չհարցրեցին էլ ինչ-որ շարժանել, վերջացավ հակատանկային միջոցները, մենք խնդրեցինք հրամանատար կազմի եւ նրանք ուշում էին ասելով ուտում եք արա։ Ինչ ուտում եք, բայց ռոբերներ առաջ ծնունդով արցախցի ներողություն, որ ստիպում ենք, համոզում ենք, խնդրում ենք, որպեսզի մեզ մարտակարեն։ Սա արձանագրել, որ արցախցի բարձրաճան սպաները պետք չի, չկա արցախցի, չկա հայաստանցի։ Մենք ենք, բոլորս էլ մենք ենք։ Հիմա որ այդքանը պատմեցիք, մի հատ
Ես բան պատմում եմ էլի ձեզ։ Օրինակ դեպքեր կան, պատերազմի դրվագներ կան, որ կներեք խելագարվելու բան է ուղղակի։ Տեսեք, գիտեք, որ երբ որ պատերազմը սկսում, առաջին գործողությունը, որ արվում է, պահեստները դատարկում են եւ զորամասերը զինվորներին զորամասերից տարհանում են։ Ինչի՞։ Որովհետեւ պատերազմից առաջ երկար հետախուզություն է տեղի ունենում եւ ենթադրում է հակառակորդը գիտի զորամասը որտեղ է, պահեստը որտեղ է եւ այլն եւ այլն։ Ուրեմն պատերազմում լինում է այսպիսի մի դրվագ, որը կա հավանականություն, որ կապ ունի ձեր նշած միջադեպի հետ։ Մենք ձեռք ենք բերում, ունենում ենք բավականին մեծ քանակությամբ հակատանկային միջոցներ։ Եվ այդ հակատանկային միջոցը ուղարկում ենք X ուղղությամբ։ Եվ այդ հակատանկային միջոցը հայտնվում է զորամասերից մեկի պահեստում, որը մի ժամ հետո ռմբահարվում է եւ ամբողջ զինամթերքը մեջը ոչինչ անում։ Հասկանում եք, այսպեսի դրվագ է եղել, որ ես չեմ կարող հասկանալ, որովհետեւ նա ով շատ թե քիչ հասկանում է, գիտի որ տանեին մի ծառի տակ դասավորեին, շատ ավելի տրամաբանական կլներ, քան այդ ժամանակակից զենքերը տանեին դնեին, զորամասի, այդտեղ ընդ որում 25 տարի է զորամասը, 25 տարի է զորամասի պահեստը։ Տանում են դնում են այդ պահեստի մեջ, մի ժամ, երկու ժամ հետո անօթաչու թրցող սարքով եւ այլ միջոցներով հարձակվում են, եւ մի քանի միլիոն դոլարի զինամթերքը տեղում ոչնչացվում է։ Հասկանում եք, այսպիսի դրվագներ կա, հիմա ինչ մտածես, որովհետեւ ասենք լավ, ինչ մտածես անգրագիտությունը, կարա ունի, բայց շատ դաժան անգրագիտություն է։ Մտածես, ինչ մտածես։ Եվ ենթադրվում է, որ այդ սպան, որը ձեզ ասել է ուտում եք, կարող է այդ միջադեպից սրտնեղած է եղել այնքան, որ նկատի ունեմ նրբություններ կան, բաներ կան, որոնց մասին չի խոսվում։ Բայց ես ուզում եմ ասել հետևյալը, որ շատ կարևոր է արձանագրել։ Այո, մենք ունեցել ենք բանի խնդիր։ Զրահաբաճկոնի եւ Սաղավարտի խնդիր։ Բայց այսօր մարդ կա, ում աշխատանքային պարտականությունների մեջ է մտնում երկրի ղեկավարությանը զգուշացնել, որ մեր բանակում Սաղավարտի եւ Զրահաբաճկոնի խնդիր կա։ Այդ մարդը ես եմ նշանակել իրան ուրիշ պաշտոնից ազատելով եւ ուրիշ պաշտոն։ Թող ասի մի անգամ զեկուցել, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում կա Զրահաբաճկոնի եւ Սաղավարտի խնդիր։ Մի անգամ։ Սաբոտաժ, որ ձեր հոգացությունը, ձեր ուշադրությունը մեծ է եղել Արցախյան վերջի պատերազմի ժամանակ, ձեր սթափությունը, ձեր հավասարակշռությունը, որը ողջ զինված ուժերին, բանակին ոգևորել է առաջնագծում կրվելու մարտնչելու մանուկ հաղթանակ։ Եվ այսօր էլ ձեր կերպարը համոզված են ամեն ինչ լավ տեսնելով, գիտակցելով, ապրելով վերջի 30 տարիները, իր կաշվիրա զգալով նախկին իշխանությունների կատարած ապաշխոր քաղաքականությունը, որի արդյունքում Արցախը չի դարձել բանակցություն, բայց մենք հույս ունենք Չէ, դարձել է իրականում, բայց հետո դուրս է թողնում։ Ինչ որ արդարությունը պետք է պահել։ Մինչև 97 թիվը Արցախը եղել է բանակցային կողմ։ Ընդ որում, հետաքրքիր բան եմ ասում, որ շատ կարևոր է, այդ առաջին փուլում 97 թվականին, երբ որ բանակցային առաջարկություններ են ներկայացրել, Հայաստանն ու Ադրբեջանը ընդունել են այդ փաստաթուղթը որպես բանակցությունների հիմք, Ղարաբաղը մերժել է։ Եվ սա շատ կարևոր ճկունություն է տվել։ Իսկ ըստ էության Ղարաբաղին դուրս թողնելուց հետո Հայաստանը ըստ էության ստիպված է եղել ընդունել առաջարկող տարբերակները որպես բանակցության հիմք։ Ու ըստ էության Հայաստանի Հանրապետությունը իր այդ կատաստրոֆիկ սխալի պատճառով, չնայած դա սխալ էլ չի, այլ շատ գիտակցված մարդիկ իրանց իշխանությունը ապահովելու համար դա գործարք է եղել։ Եվ քանի որ այսպես ստացվեց, ես կարծում եմ, որ մեր հանդիպման շարունակությունը հարց ու պատասխանի ձևով շարունակենք, դուք ձեր ասելիքը ավարտեք, հետո եթե հարց ունեք ձև։ Ես ուզում եմ հույս հայտնել, որ դուք այն ղեկավարն եք, որի մասին մեր ժողովուրդը միշտ ապագել է, բարեհոգի, նվիրված, գաղափարապես զարգացած,
ուստի դա է պատճառը, որ ժողովուրդը պայքարում է, շարունակել է ձեզ հետ պայքարել եւ ձեզ հետ միասին կերտել եւ հուսալի ապագա։ Ուզում եմ ծաղրանում Ես կինո Մոսկվայի երկու միտինգներ որ կա, թոքր միտինգները, մասնագից եմ եղել մինչև վերջը։ Հիմա ինձ որպես Հայաստանի շարքային քաղաքացի ծնունդով Գորիսեցի։ Ես ուզում եմ ասեմ, ինչ են ուզում մեզնից, նախկին ավազակապետարանասողները, պետությունասողները, այսօր դաշինք են կազմում։ Ես 1000 մարդ իմ կողմից ընտրությունների մասնակցություն եմ ցույց տալու։ Անկախ եմ բանից, եւ որ Գորիսում քաղաքապետեն Չոլախի որդին ավել պակաս բաներով խոսում ենք չենք հասկանում։ Ոչ մի սյունեցին մաքուր, չի կարող գնա մեր հեղափոխությունը մեզից գողանալու։ Ես կանգնած եմ ձեր կողքին, մի 1000 մարդի կողքին։ Ես ո՞ւմ եմ ասում։ Երկու փոքր կինո Մոսկվայի, այդ փոքր, այդ հանրահավաքի ժամանակ ես 18 թվի փետրվարի եւ դրանից հետո երկրորդ միտինգ եղավ Ազատության հրապարակում, երրորդ եղավ Ֆրանսիայի հրապարակում, դες գնացինք վերև եկան, ոչմ ամենտեղ, մինչև գնացինք պետհամալսարան, վերջապես այն մոմենտին, որ ձեզ ձեր բակալեսին սասուներ շշով խփեց, ես էլի կողք կանգնեցա։ Ես օրեր կանգնած եմ, Ուրախ եմ շատ։ Իմիջայլոց ասեմ, ես կներեք էլի ասցի, տենց ես տեղային հայրենասիրության դրսևորումները ընդհանրապես չեմ սիրում, բայց ուզում եմ ասեի, որ բան երրորդ մասը ինձ համար շատ հարազատ տեղ է, որովհետև ես Իջևանում ծնվել մեծացել եմ եւ մինչեւ 91 թիվը ապրել եմ Իջևանում, որից հետո ուսանողության տարիներին ապրել եմ հորաքույրներիս տանը Կոմիտասում եւ Զեյթունում հիմնականում, նաեւ Մասիվում Հարակացանում, բայց ես գործնականում 1997 թվից գործնականում ապրում եմ երրորդ մասում, նու հայրենի երրորդ մաս, նույնն եմ համարում, ու միշտ ինձ ամենալավը զգացել եմ, որ ճիշտ ասեմ այստեղ, որովհետև շատ նենց դրսի կողքի բանի համար, իմիջալոց ասեմ, որպես բանում շրջանում ծնված մեծացած, նենց երրորդ մասը տենց բան տենց շատ խառը իմիջ ունի, բայց իրականում որ ներսում ես ելնում, ես օրինակ ամենալավը ինձ այստեղ եմ զգացել, ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնեմ դրա համար։ Ամենադժվար ժամանակներում ընդ որում։ Կներեք, Ես այս տարածքի բնակիչ եմ եւ իմ ամբողջ կյանքը աշխատել եմ երիտասարդության, վետերանների եւ բոլոր տարիքի երեխաների հետ։ Այդ մտահոգությունը մշտապես ես կանգնած եմ եղել մեր հայրենիքի յուրաքանչյուր գործնական գործերի համար։ Հիմա ես այս սահմանագծման հարցը խորհրդային միության ժամանակ դե պարզա, որոնց հանրապետությունները սահմանագծումը ուրիշ է եղել։ Հիմա ինչու վերափոխումներ ա գնում։ Այդ վերափոխումները լինելու են եւ ինչպես պետք է ձեռնարկվի այդ սահմանագծումը։ Եվ Սյունիքի ճանապարհային հարցը, դա ինչպես պետք է լուծվի։ Դա մեզ պարզ անհասկանալի է ամբողջ ազգի ժողովրդի համար։ Ես ամեն քայլափոխի բոլորի հետ զրուցում եմ եւ իրենց բացատրում եմ իմ գիտելիքներով։ Ես խնդրում եմ մի հատ այդ բացատրությունը ճիշտ տալ։ Իսկ նախկիններին իրենց արած գործերի համար նա մեծ պատասխաններ պետք է տան, որ մեր երկիրը հարցրեցին այս կործանման վիճակին։ Շատ մտահոգված եմ ես։ Որպես մայր, մեր գերիների հարցը հետ վերադարձ, ինչու պետք է այս վերջին մտնեն հողը եւ մեր 6 նայումիկներին վերցնեն եւ տանեն։ Միթե չէր կարողանային համախմբվեին։ Պետք է ստեղ բոլոր տղամարդիկ պետք է համախմբվեն եւ սահմանային հարցը լուծեն։ Մեծից փոքր։ Գիտեք, հայրենիքը պահելու վերջից սկսեմ։ Խոսելով ոչինչ չի լինի։ Գործնական պետք է գործել։ Այո,
վերջից սկսեմ, բայց ես ուզում եմ ասել, ես իմ խոսքում ոնց որ թե նշեցի դա, ընդհանրապես ես կարծում եմ, որ այս իրավիճակում կան բոլոր հնարավորությունները, որպեսզի մենք այդ բոլոր հարցերը լուծենք բանակցային դիվանագիտական ոչ ուժային ճանապարհով։ Եվ ես ասացի, որ կարծում եմ սա մի իրավիճակ է, երբ որ մենք շատ հազվադեպ է այսպես լինում, բայց մենք ունենք պատշաճ միջազգային արձագանք սահմանային իրադրության վերաբերյալ։ Հիմա մենք պետք է այդ պատշաճ միջազգային արձագանքը կարողանանք դարձնել կոնկրետ արդյունք։ Եվ դրա հնարավորությունը կա։ Եվ գերիների վերադարձի մասով Մինսկի խմբի համանախագահ երկրները Մինսկի խմբին միշտ մեղադրել են։ Եվ հայկական կողմն է մեղադրել, եւ ադրբեջանական կողմն է մեղադրել, որ ասվում է, որ ոչ կոնկրետ, ոչ հասցեական հայտարարություններ են արվում։ Հիմա վերջին շրջանում նաև պետք է արձանագրել, իհարկե միշտ չի, որ այդպես է եղել, դե հայտարարությունն է մի մասին դուր է գալիս, մյուս մասին դուր չի գալիս, բայց հիմա մենք ունենք պատշաճ միջազգային արձագանք։ Եվ դա շատ ուրախացնող է, եւ ես ողջունել եմ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը եւ ասել եմ, որ մենք միանշանակ պատրաստ ենք հենց անմիջապես, որ պահից սկսած ինձ լուր տան, որ Էսա պայմանավորվածությունը իրականացնում ենք, նույն պահից մենք պատրաստ ենք իրականացնել զորքերի հայելային դուրս բերումը, որը պետք է երկկողմանի տեղի ունենա, եւ իհարկե գերիների վերադարձնել ժամանակի խնդիրը, եւ հիմա այս շատ ինտենսիվ բանակցություններ են տեղի ունենում նաեւ այդ թեմայով։ Սյունիքի ճանապարհների հետ կապված ռազմավարական մի խնդիր կա, որը մենք պետք է լուծենք։ Հյուսիս-հարավ ճանապարհը ունի շատ կարևոր նշանակություն։ Բայց եւ մենք պետքա հիմա որոշում ենք կայացրել, որ պետքա օր առաջ սկսենք հյուսիս-հարավ ճանապարհի Սիսիան Ագարակ հատվածը, այսինքն Սիսիանից մտնի եւ հասնի Ագարակ։ Սրան զուգահեռ մենք նաեւ Տաթև Քաջարան ավտոճանապարհն ենք կառուցում արդեն երկար ժամանակ եւ առաջիկա 1 տարվա ընթացքում կավարտենք, այսինքն որպեսզի մի հատ էլ այդպիսի ճանապարհ լինի եւ եւս մի ճանապարհ ենք մենք կառուցում դեպի Գորիսի հատվածից դեպի Շուրնոխի հատված, որպեսզի մենք ունենանք ճանապարհային պատշաճ ցանց, որպեսզի այս նոր իրադրությունը որևէ ձևով մեր քաղաքացիների անվտանգ հաղորդակցության վրա չանդրադառնա։ Այսինքն մենք այդտեղ բավականին լավ զարգացնելու ենք ճանապարհային ցանցը, որպեսզի եղած մարտահրավերները լուծվի։ Այդ ճանապարհները իմիջիալոց ասեմ, դրանց մի մասը կան, պարզապես լավ վիճակում չեն եւ մենք այդ ճանապարհները կսկսենք լավարկել, որակը լավացնել։ Դա տնտեսական նպատակում են անում ճանապարհները բացելու։ Ո՞վ։ Այսինքն, որ Սյունիքի ճանապարհը մեր պետք է բացվի դեպի Ռուսաստան, դա ինչ նպատակով են անում։ Տնտեսությունը առևտուրը մոտեցնել, թե տեսեք, ապա շրջափակումը ինքը երբեք ճանապարհը առաջին հերթին տնտեսական նշանակություն ունի, իհարկե։ Եվ հիմա տեսեք ինչի մասին է խոսքը։ Խորհրդային միության ժամանակ եղել է երկաթուղային ցանց, բավականին զարգացավ։ Եթե շատ կարճ ասենք, այսօր Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջան խոսակցություն ինչի մասին է։ Խորհրդային միության ժամանակներ գոյություն ունեցած երկաթուղային ցանցը վերականգնելու մասին է, որը մեզ հնարավորություն է տալիս կապ հաստատել Ռուսաստանի հետ, որը մեզ հնարավորություն է տալիս կապ հաստատել Իրանի Իսլամական Հանրապետության հետ, որը նաև այո Ադրբեջանին հնարավորություն է տալիս Նախիջևանով երկաթուղային կապ հաստատել Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Այսինքն խոսքը տնտեսական ենթակառուցվածքները բացելու մասին է, բայց մենք հասկանում ենք նաև, որ դա տնտեսական նշանակությունից բացի ունի նաև քաղաքական նշանակություն։ Այո, ամեն հնարավորություն։ Բայց կարելի է վստահել։ Դա վտանգավոր չի։ Դե դրա համար եթե Ադրբեջան գնա, վտանգավոր է, իսկ ներկա պայմաններում, եթե հետագայում կարող։ Գիտեք, ամեն ինչն է վտանգավոր։ Ճանապարհի փակ լինելն էլ է վտանգավոր, բաց լինելն էլ է վտանգավոր, ճանապարհի լինելն էլ է վտանգավոր, չլինելն էլ է վտանգավոր։
Գիտեք, ցավոք սրտի ժամանակակից կյանքում եւ ոչ միայն բոլոր ժամանակների կյանքում ոչ մի բան անվտանգ չի եղել։ Օրինակ տնից դուրս գալը վտանգավոր, թե վտանգավոր չի, իհարկե վտանգավոր է։ Որտեղ հայրենիքի հարց է դրվում։ Չէ, գիտեք ինչ, հարցն է դնում։ Տան հարցը գիտեք ինչ, երբ որ մենք տնից դուրս ենք գալիս, ներողություն, տնից դուրս ենք գալիս, Աստված չանի, դա վտանգ է, որ կարա պատահար տեղի ունենա եւ այլն, արևի տակ մնանք, արևահարվենք, տանը մնանք։ Այդտեղ էլ սա ամբողջ խնդիրն է, որ պետք է կարողանանք այդ ռիսկերի կառավարման համակարգ ունենալ։ Մենք տարածքներ հիմա իրավունք չունենք տալու, զիջելու Ադրբեջանին։ Եվ գերակոնիկից մենք իրավունք Իսկ կներեք ով է ասել, որ մենք տարածքներ պետք է զիջենք։ Ես համենայնպես փոխային չեմ լսում։ Ես նույնիսկ պոստատի զատունի կոշտ արձագանքը լսեցի եւ ապրինքը նա բավականին հայկական կողմի շատ հարցերում կանգնած է անում, բայց մենք պետք է չխափնվենք։ Մենք շատ Ես լիարժեք ձեզ հետ համաձայն եմ, ինչ որ ասեցիք 100%-ով կիսում։ 100%-ով։ Վարչապետի իմ կարծիքով կարելի է մեղադրել այն ժամանակ, երբ որ 29000 քառակուսի կիլոմետրի հետ խնդիր կլինի։ Չէ։ Եկեք, ինչ որ ասվեց, կներեք, ինչ որ ասցիք 100%-ով համաձայն եմ, 100%-ով, անվերապահ, խնդրեմ, համեցեք, Մենք բոլորս հավատալից է օգնացքով ուզում ենք, որպեսզի 60% ձայն հավաքի, չէ՞ քաղաքացիական պայմանագիրը։ այո, 60%։ Դրա համար պետք է ծրագրական աշխատանք։ Իսկ ձեր կողմից նենց անեք խիստ լինեք հանկարծ ընտրակաշարք չբաժանեք, քանի որ դա խանգարի մեր քննաջան աշխատանքի։ Սա մեկ, երկրորդը, կընտրում է ժողովուրդը բնակիչի ընտրողը, որպեսզի դուք պարբերաբար տարին գոնե 2 անգամ թոշակ եւ աշխատավարձ բարձրացնեք։ Այսքանը։ տեսեք, մենք 2019 թվականի դրությամբ 18 թվականի ես վարչապետ եմ ընտրվել, 19 թվականի արդեն տարվա վերջի դրությամբ մենք 1.200.000 մարդու կամ թոշակ կամ աշխատավարձ կամ նպաստ բարձրացրել ենք։ Տարի ու կեսվա մեջ 1.200.000 մարդու։ 2020 թվին այո չենք բարձրացրել։ Չենք բարձրացրել, որովհետև կորոնավիրուսը եւ պատերազմի այդ հնարավորությունը չստեղծեց։ Բայց հիմա տեսեք, երբ որ մենք հիմա նայում ենք, ժողովուրդ, դա էլ է շատ կարևոր։ Լավ այդ պատերազմը տեղի ունեցավ։ Այո, շատ ծանր պարտություն էր։ Բայց այդ պատերազմից հետո կարևոր է արձանագրել, թե մենք ինչ կարգի մարտահրավերներ ենք դիմակայել։ Մենք մակրոտնտեսական կայունություն ենք պահել։ Մենք ֆինանսատնտեսական կայունություն ենք պահել։ Մենք այո շատ լուրջ քաղաքական դիմակայություն է տեղի ունեցել, բայց փառքաստու դրանք քաղաքացիական բախումների, ել չեմ ասում, քաղաքացիական պատերազմի չեն վերածվել։ Է շատ կարևոր է։ Հա, բայց վերադառնալով ձեր հարցին թոշակների եւ աշխատավարձերի վերաբերյալ։ Ես ուզում եմ հետեւյալը ասել, որ ես հիմա ուղղակի չեմ ուզում բան անեմ, փորփրեմ ճշգրտության հետևից ընկնելով, բայց 2018-ից մինչև հիմա Հայաստանում տասնյակ հազարներով լավ թվերը, որ չասեմ, որ աշխատատեղեր են գրանցվել։ Գրանցված աշխատատեղերի աշխատավարձերը մինչև 25%-ով բարձրացել են։ Եվ մենք հիմա նաև ետպատերազմական շրջանում մենք ինչերը հա տես թվերը որ ձեռի տակ չկա չասենք որ 85000 18 թվի ապրիլի համար հա այսինքն 85000 նոր աշխատատեղ է ձևավորվել գրանցվել է աշխատատեղ եւ սա կորոնավիրուսից եւ պատերազմից հետո ժողովուրդ եւ այո այդ մեր օրակարգի հարցն է բայց ես ուզում եմ նաեւ մենք արձանագրենք պետությունը ոնց է աշխատավարձ բարձրացնում կառավարությունը աշխատավարձը բարձրացնում է ձևավորված հարկերի շնորհիվ որովհետեւ այն թոշակառուն որ մեզ ասում է որ թոշակը բարձրացրեք ճիշտ է ասում ենք իրան խնդրում ենք ասում ենք խանութից
թեկուզ մի հատ լուցկի եք առնում, ՀԴՄ կտրոն վերցրեք, որպեսզի հարկ գոյանա, որպեսզի մենք այդ հնարավորությունը ունենանք։ Եվ մենք այո պետական բյուջեն ինչ է ընդհանրապես, դա մեր բոլորիս մասհանումներն է, մեր բոլորիս կարիքների համար, որտեղ մենք ունենք անհատական կարիքներ եւ մենք ունենք ընդհանուր կարիքներ։ Այո, մեր տան հացը պետբյուջեից չի ձեռք բերվում, բայց մեր տուն տանող ճանապարհը կառուցվում է պետբյուջեի հաշվի։ Հետևաբար այդ հարկերը, որ մենք վճարում ենք, մի ժամանակ Հայաստանում կար ընկալում, որ մենք այդ փողը տալիս ենք ինչ-որ ուրիշի։ Հիմա փառք Աստծո այդ ընկալումը նվազում է, որտեղ մենք բոլորս հասկանում ենք, որ այդ փողը մենք մեզ ենք տալիս, որովհետև մեր անհատական կարիքները մենք մեր այս գրպանից ենք հոգում, իսկ հանրային կարիքները այս մյուս գրպանից ենք հոգում։ Եւ այո, դա պետք է լինի մեր օրակարգը։ Բայց որպեսզի մենք թոշակները, մենք ինչքան էլ բարձրացնում ենք թոշակները, մեր մոտ թոշակները ժողովուրդ այնքան բարձր են, որ լա մի 10 տարի գնաճին հաղթահարելով պետքա բարձրացնենք, որպեսզի մենք թոշակառուին ասենք, որ այ մենք հիմա պարզ աչքերով, պարզ երեսով կարանք քեզ նայենք։ Որտեղ ինչքան էլ բարձրացնում ենք նա գնաճը հետևից գալիս է, եւ երկրորդ այնքան ցածր է, որ հələ ինչքան պետքա բարձրացնենք, ասենք լավ։ Ենթադրենք 65,000 դրամը դարձնենք 68,000 դրամ, մենք համարում ենք, որ թոշակ բարձրացրի։ Դա անհատի հաշվարկով շատ բան չի նշանակում, բայց պետական բյուջեի վրա դա 10 միլիարդ դրամի, 10-15 միլիարդ դրամի ավել ծախս է։ Եվ հետևաբար այդ թոշակների խնդրեմ իրականում, այ երբ որ խոսում ենք ճանապարհի բացման մասին, մենք ինչի համար ենք ուզում ճանապարհը բացվի։ Մենք ասում ենք ճանապարհը բացվի, որ Հայաստանում պղնձաձուլարան լինի օրինակ, որի աշխատատեղերը կրկնապատկվեն, ավելանան, դրա արդյունքում գոյացած հարկը բյուջեն ավելանա, որ վերջում թոշակառուի հարկը բարձրացնենք։ Բայց դա հեշտ չի։ Այս հարցի շուրջ կա մանիպուլյացիա, որ ասում են, ոնց կլինի, որ ստեղով գնաց կանցնի։ Բա պետք է անցնի ժողովուրդ, բա ինչ ենք ուզում։ Երկրորդն էլ, բայց կա նաև դրա հետ կապված ռիսկեր էլ կան, չի որ այդ հարցը տենց պարզ հարց է։ Մենք պետք է մանիպուլյացիաներն կառավարենք, ռիսկերն կառավարենք եւ պետք է գնանք մեր ապագայի հետևից, էսա ճանապարհը։ Չի կարելի, հասկանում եք, տեղում փակվել, ասել մենք փակվում ենք, որ մեզ բան տնից դուրս չգանք, որ մեզ բան չպատահի։ Այո, տնից դուրս չգանք, որ մեզ բան չպատահի, բայց հետո վերջում պարզվում է, որ մեզ մեր տան մեջ է բան պատահում։ Եվ մեծ հաշվով այս պատմությունը դրա մասին է։ Մեծ հաշվով մենք շատ երկար տարիներ ասել ենք, վայ եկեք տնից դուրս չգանք, որ մեզ բան չպատահի, վայ մեր ազգային ինքնությունը, վայ հանկարծ մարդ չգա ստեղ, վայ հանկարծ էս չլինեն, արդյունքում ինչ ենք ունենում։ Այո, այդ բոլոր ռիսկերը կան։ Ինչպես ասում եմ, կան ռիսկեր, որ առաջանում են տնից դուրս գալուց հետո։ Բայց մենք ոչ թե ասում ենք եկեք տնից դուրս չգանք, այլ ասում ենք եկեք տնից դուրս մեր ճանապարհն հենց կանոնակարգենք, որ ռիսկերը կառավարենք։ Դրա համար փողոցում դնում ենք լուսացույց, դրա համար սահմանում ենք հետիոտնային անցում, դրա համար ծառայություն է իրականացնում ներողություն ճանապարհային ոստիկանությունը, բարեկային ոստիկանությունը։ Դրա համար մենք քաղաքավարության եւ փոխհամակեցության որոշակի կանոնները գիտենք եւ այդ կանոնները պահպանում ենք։ Այդպես են ռիսկերը կառավարում։ Հետևաբար տնից դուրս չգան, որ ոչ մի բան չլինի, ամենավատ ճանապարհն է։ Բայց այո, պետք է հասկանանք նաև, որ կարող է տնից դուրս գանք եւ նույնիսկ տնից դուրս չգան, կարող մեր վրա հարձակվեն։ Եվ այս ռիսկերն է պետք է կառավարենք։ Եվ այդ ռիսկերը պետք է կառավարենք ոչ միայն ուժային եղանակով եւ ուժային մեթոդներով, այլև դիվանագիտությամբ, այլև մեր միջազգային հարաբերություններով, այլև մեր դիրքորոշումների ճշգրիտ ձևակերպումներով։ Սա է ճանապարհը։ Համեցեք։ Դուք հարցում եք։ Ես ամբողջ ժողովրդի հետ խոսել եմ, համամիտ ենք մեր քաղաքակուսակցությունը, նույնիսկ ժողովուրդը չի ուզում որևէ ընտրություն, մենք ունենք վարչապետ, առաջի հերթին, ինչի համար, չենք ուզում ոչ մի ծախս անել, թող համախմբեն, բոլորը համախմբեն, օգնեն մեկը մյուսին, ոչ թե փաստաթղթերը գրկած ասեն Պուտին, ինձ տուր գավառապետ, ինձ տուր ես ուզում եմ վարչապետին փոխեմ, վարչապետը լավը չի, դա մի կողմ, ամբողջ ժողովուրդը,
երբեք չի ուզում պրախոտ տալ ադրբեջանական, ռուսական, թուրքական այդ ճանապարհը։ Կտրականապես դեմ ենք։ Կտրականապես։ Մենք ուրիշ ճանապարհներ ունենք։ Արցախը հետ վերադարձնելով Արցախաշենը, ուրեմն Շուշին, Բարդան, մինչև Բարդայի լեռները, Նախիջևանով եւ ուրեմն Գանջայով, Ջավախքով, մենք մեծ պոտենցիալ ունենք։ Ես հազար ներողություն, շատ ներողություն, ես չեմ ուզում ուրեմն ձեզ խանգարել որևէ բան։ Ես գիտեմ ձեր անելիքը։ Արգելվում է նրանց, եթե չի զբաղվում ռուսական կառավարությունը, մի փոքր ոտատրորում են, դրանից հետո փոխում են ուրեմն համաշխարհային տնտեսություններին։ Նրանք բոլորը կզբաղվեն եւ բռնի կերպով ծախված հայկական հողերը պետք է վերադարձվեն։ Այս քիչավը տանեմ, այդ դրա համար ենք ուզում, որ Նիկոլ Փաշինյանը մնա վարչապետ։ Եվ մի հարց, անցավ, ես արդեն մնացածը գիտեմ, ձեր ամեն ինչը լսում եմ ուշով, քունս չի տանում, 20 անգամ եմ լսում։ Ձեզ չպետք է խանգարեն, եթե տղամարդ են, թալանել են, թող վերադարձնեն, իրենց առանց կալյոց զապոներով վերադառնան, ադրբեջանական իրանց ազնագրով վերադառնան իրանց եկած տեղը։ Եվ դա քիչ է։ Լավ, Հարիկ ջան։ Մի րոպե, ես ձեր կողքին, հարգելի վարչապետ, եւ երրորդը, ձեր կողքին, դեր կոնգրեսի ժամանակ դուք դաժե մի թերթի կտորը տվեցիք իրար կողքին խոսել եք, ժողովրդի հետ դուք խոսում եք։ Դուք ասեցիք, որ կառավարման ձևը սխալ է։ Եվ խնդրում եմ հիմա, անցեք ձեր խոսքին, կառավարման ձևը ինչքան շուտ հնարավոր է փոխել, որ չլինի թալանող Քոչարյան եւ չլինի Չունևոր Սիմոնյան։ Շատ լավ։ Ես ուզում եմ մենք մի քանի Ես շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, ես էլ եմ։ Մի րոպե սպասեք։ Նախ ես ուզում եմ արձանագրենք հետևյալը, որ Հայաստանի Հանրապետությունը շատ կարևոր եւ պատասխանատու միջազգային գործընկեր է։ Եվ ես ուզում էի ասեի, որ տեսեք, մենք Վրաստանի սահմանի դելիմիտացիայի եւ դեմարկացիայի մասին ենք խոսում։ Եվ մենք սահմանի դելիմիտացիայի 60% ավարտել ենք եւ նույն տրամաբանության մեջ ես հույս ունեմ, որ շատ շուտով կավարտենք նաեւ մնացած մասը եւ մեր բարեկամությունը Վրաստանի հետ որևէ ձևով չի կարող եւ չպետք է խաթարվի եւ սա շատ կարեւոր սկզբունք է։ Այո, Ջավախքի հայության իրավունքները մեզ համար ուշադրության արժանի են եւ կարեւոր են, բայց մեզ համար կարեւոր է նաեւ, որ մեր Ջավախա հայությունը լինի լիարժեք Վրաստանի քաղաքացի իր իրավունքների եւ պարտականությունների կատարմամբ։ Այստեղ տարընթերցում լինել չի կարող։ Երկրորդը, Հայաստանի Հանրապետությունը, Ժողովուրդ ջան, այնուամենայնիվ մենք պատմությունը գիտենք։ Գիտենք պատմությունը, մեր ժողովրդի հերոսական եւ հպարտ պատմությունը։ Հայաստանի Հանրապետությունը որպես միջազգային իրավունքի սուբյեկտ ձևավորվել է խորհրդային Հայաստանի հենքի վրա, այսինքն խորհրդային Հայաստանի տարածքում է ձևավորվել Հայաստանի Հանրապետությունը եւ մենք սա պետք է հստակ արձանագրենք եւ սահմանների դեմարկացիա, դելիմիտացիա ասելով մենք չենք ասում, որ այդ սահմանները ճշգրիտ լրիվ նույն ձևի պետք է լինեն, որտեղ ինչ արած ասեմ ձեզ, խորհրդային միության ժամանակներում էլ այդ սահմանները բազմաթիվ փոփոխություններ են կրել։ 1928 թվին եղել է դեմարկացիա եւ դելիմիտացիա, եւ ինչալոց 87 թվին էլ է եղել դելիմիտացիա եւ դեմարկացիա, որը արվել է, բայց հետո հակամարտության պատճառով խորհրդարանները, գերագույն խորհուրդները չեն հասցրել վավերացնել։ Եվ նկատի ունեմ դեմարկացիան դելիմիտացիա անելը հենց այդ Հայաստանի շուրջ այդ Պարիսպը ձևավորելն է միջազգային։ Ղարաբաղի հարցը եւ Ղարաբաղյան հակամարտությունը այս process-ի հետ բովանդակային առնչություն չունի։ Ղարաբաղի հարցի հետ կապված ինչա պետք է անել։ Դրա մասին խոսել են ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները պատերազմից հետո, ասելով, որ Ղարաբաղի հարցը պետք է կարգավորվի նախկինում խաղաղ բանակցությունների միջոցով, նախկինում հռչակված սկզբունքների հիման վրա։ Եվ ես էլի ուզում եմ մի բան ասեմ, ժողովուրդ ջան,
Մեր 30 տարվա պատմությունը պետք է մեզ բերի հետևյալ տրամաբանության մեջ, որ մենք պետք է առավելագույնս խուսափենք հայրենասիրության կենացային դրսևորումներից եւ պետք է առավելագույնս գործի դնենք հայրենասիրության գործնական դրսևորումներ։ Որն է գործնական դրսևորումը, նրա մասին ենք, դա դպրոց կառուցելն է, դա ներդրում անելն է, դա հարկ վճարելն է, դա թոշակ բարձրացնելն է։ Հասկանում եք, այս իրական հայրենիքը պետք է դառնա մեր երազանքի հայրենիքը։ Այս իրական հայրենիքում մենք պետք է զարգանանք։ Դա չի նշանակում, որ մենք մեր պարտությամբ չպետք է հպարտանանք, բայց դա չի նշանակում, որ մենք մեր պատմական ձախողումները պետք է ուրանանք, որովհետև մեր սխալները եւ մեր պարտությունները երբեմն մեր ամենամեծ ուսուցիչներն են, մենք պետք է կարողանանք սովորել դրանից։ Այսօր շատ կարևոր մի արձանագրում է պետք անել, որ մեր երկիրը շատ կարևոր մարտահրավերների առաջ է կանգնած։ Եվ այդ մարտահրավերները լուծելու համար մեզնից պահանջվում է ծայրահեղ սթափություն, ծայրահեղ սառնություն, սառնասրտություն, այո, եւ մենք պետք է սթափ մոտենանք ամեն ինչին։ Եվ մենք մեր տարածաշրջանում, այո, պետք է լինենք որոշակի նաեւ կայունացնող գործում։ Եվ մենք մեր ռազմավարական հեռանկարը հետևյալն է, մեզ պետք է խաղաղ զարգացման դարաշրջան։ Մենք պետք է մեզ ինքներս մեզ շանս տանք, որ մեր երկրում ձևավորվեն գործարաններ։ Մեր երկրում կատարվեն ներդրումներ։ Մեր այսօր տեսեք, մեր մինչև 10 տարեկան երեխաների 35%-ը անգրագետ է, կարդալ չգիտի։ Հասկանում եք, մենք ինչի մասին ենք խոսում։ Երբ որ մեր բոլոր երեխաները կստանան պատշաճ կրթություն, դա է մեր առաքելությունը։ Դա է մեր առաքելությունը։ Բայց այդ 10 Հա, դա 18 թվի թվերն է։ Հա, 18 թվի թվերն է։ Բայց ես տեղ քաղաքական ենթատեքստ չեմ դնում։ 27 տարվա անկախության արդյունքում մեր 10 տարեկան երեխաների 35%-ը անգրագետ է։ Այս խայտառակություն է։ Հա, իհարկե չունենք։ Ոչ չունենք, ցեղ արել է։ Ոչինչ ցեղ։ Համեցեք։ Գործ գնելու համար ես ասեմ, որ մենք հարկային դաշտը բավականին պիտի վերանայի, որտեվ ինչ-որ մի բան անելու համար դա հաստատ տերը չկարգավորած, արդեն ամիսը լրանում է և մարդը պիտի հարկ վճարի և հարկերն բավականաչափ շատ են, մեծ են չափը։ Իսկ կրթության վերաբերյալ կրթությունը վեճերել ինչ կապ ունի, երբ որ արդեն այն գլխից կրթությունը ապականեցին, ծրագիր փոխեցին և մեր կրթական այդ հրաշալի ծրագիրը, որ մեր միջնակարգ կրթությունը ավարտած է, արդեն բուհի չափ գիտելիքներ, բուհի ավարտածի, սովորածի չափ գիտելիքներ ուներ։ Մենք ուղղակի այդ կրթական ծրագիրը պիտի վերադարձնենք և նաև հայտարարության կարգով այսպես ձևակերպել 2010 թվականից մինչև 16 թվականը որոշակի հողատարածքներ հանձնվեցին հակառակորդին։ Իմ ընկերուհին գյուղապետ էր, զանգահարեց, չեմ հիշում 15 թիվներ, 14 թիվներ, ասաց, որ ես Թերեզա Ասատրյանն եմ, լրագրող, ասեմ, և նաև պատերազմի մասնակից։ Ասեց, ես Խաչի գյուղի հետևից տարածք են տալիս, խնդրում եմ եկեք նկարեք։ Ես գնացել եմ, բայց ես թույլ չեմ տվել, ճանապարհները փակել, որպեսզի նկարեմ։ Հիմա որ հող են ուզում, կամ ասեն, հեսա որոշ ժամանակ հետո ասեն, Խաչի գյուղի հետևը վարչապետը տվեց, ես նախապես եմ ասում, 15 մինչև 15 թվականը հողեր ա տվել։ Եվ նաև Ագարակի կողմից ա տված, ընդդեղել զինվորական զանգահարեց, ասեց, որ ըստեղ բանի Մեղրի Ագարակի կողմից հողակտորներ տվեց։ Սա այս մասով, իսկ Ստեվան Արղիջը, որ 2007 թվին գրավանդրվել է նախկին վարչապետի։ Լավ էլի ժողովուրդ ջան, ախր տենց բաներ, ախր պետք է մենք կապ չունի, էլի մենք
Մենք կներեք էլի, մենք ներկա իշխանությանն էլ, նախորդ իշխանությանն էլ կարանք շատ բաներ, բայց եկեք չէ, լավ էլի, տենց բաներ, ընդհանրապես տենց պետք է, ոնց եք պատկերացնում, հիմա գնաց, Սևանա լիճը գրավադրվեց, վերնագրեր, գրավադրվել է 2016, խնդրում եմ, չկա տենց բան, 7 կա ուրիշ փաս, 2018 թվականի հունիսին, Սևանա լճի մակարդակը վերջին 60 տարում լինելու է ամենաբարձրը։ 2021 թվականի հուլիսին։ Շատ լավ, շատ Հենց այդ առումով էի ուզում ասել, ինչպես պետք է կարողանանք մենք օգտակար լինենք, ձեզ պարզ է, որ մենք ձեր աջակիցներն ենք, ձեր կողքին ենք, բայց մենք պետք է համախմբվենք և ինչ-որ մի պլան կարողանանք մշակել, որով կարողանանք մենք գտնել այն մարդկանց, որոնք անօրինություն են անում, որոնք ընտրակաշարք են ասում, կամ ինչ-որ հավատում։ Ասեմ ձևը, ասեմ։ Այդ տեղեկությունները փոխանցում եք շտաբը փոխանցում է ոստիկանություն, ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը զբաղվում են այդ տեղեկատվությամբ։ Հա? Այո, կարելի է նաեւ նկարել, բայց ավելի լավ է ինֆորմացիան ժամանակին փոխանցենք օպերատիվ մարմիններին, որպեսզի օպերատիվ մարմինները ավելի պրոֆեսիոնալ կնկարեն եւ կտեսագրեն եւ կձայնագրեն։ Շատ լավ, ժողովուրդ ջան, ես արդեն մյուս հանդիպումից ուշանում եմ։ Համեցեք։ Ոչ։ Հիմա հին ուժերը անցագող տարանչի մնացած ուժերը հաստա չէին բանի տալիս երկրի կառավարման ֆինանսերով ու երբ հստակ լինելու Եթե ժամանակ ասեցիք վերջ թավիշին, բայց չեղավ այդ թավիշը։ Այո, ճիշտ է։ Մենք էլ 100 միլիոն ոնց է։ Վերջ թավիշին նշանակում է հետևյալը, որ Հայաստանի Հանրապետությունում օրենքը պետք է անառարկելիորեն գործի։ Դրա համար պետք է հետևյալը, որ մենք կայացնենք լիարժեք եւ գործունակ դարձնենք մեր օպերատիվ մարմինները, մեր քննչական մարմինները, մեր դատախազական մարմինները եւ մեր դատական մարմինները, որովհետեւ վերջ թավիշինը դա է։ Եվ մենք այս ճանապարհով գնում ենք։ Եվ մենք այդ ճանապարհով գնում ենք, այո։ Ես գիտեմ, որ դժգոհ եք եւ գիտենք, որ հա նաեւ ինչի դա տեղի չունենում, որովհետեւ պետք է արձանագրել, որ պատերազմից հետո այնուամենայնիվ այո մենք որպես իշխանություն թուլացել ենք։ Եվ մենք արտահերտ ընտրությունը ինչի համար ենք իրականացնում, որպեսզի դուք նորից ուժ տաք մեզ։ Այո, մենք կարող ասել ենք վերջ թավիշին եւ չենք կարողացել անենք պատշաճ ձևով։ Որտեղ պարզվել է, որովհետև պատերազմի արդյունքում մենք թուլացել ենք, ժողովուրդ, որպես իշխանություն մենք թուլացել ենք։ Մենք հիմա եկել ենք արտահերտ ընտրություն ենք առաջարկում եւ ձեզնից խնդրում ենք, որ մեզ նորից ուժ տաք, որ մենք մեր խոստացած վերջ թավիշինը կարողանանք գործնականում իրականացնենք։ Այդ ուժ տալու համար մենք ձեզնից խնդրում ենք հետեւել, մեզ պետքա որ այս ընտրությունների արդյունքում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստանա 60% ձայն։ Եթե մենք ստանանք 50+1% ձայն, մենք էլի կլինենք իշխանություն։ Մենք էլի կառավարություն կլինենք։ Բայց մենք բավարար ուժ չենք ունենա, այսինքն 60%-ը այն նշաձողն է, որը մեզ հնարավորություն է տալիս վերջ թավիշինը դարձնել գործնական իրականություն բոլոր ոլորտներում։ Եվ մենք ձեզ դա խնդրում ենք, կոչ ենք անում, որ դա անեք։ Եվ այն ինչ որ ում որ մենք չենք դատել, դուք գտնում եք, որ պիտի դատեինք եւ չենք դատել։ Դուք ինքներդ կարաք 21 թվականի հունիսի 20-ին դատեք ձեր քվեարկությամբ։ Եվ հետեւաբար բոլոր նրանցում գտնում եք, որ պետքա ոչ թե հավակնեին իշխանության, այլ լինեին բանտերում, դա ձեր կարծիքն է։
Ուրեմն ժողովուրդը թող 0 ձայն ապահովի նրանց համար եւ դա կլինի ժողովրդական ուղեր, որը բոլորը իրանց ականջին օղ կանեն։ Սկսած դատական համակարգից մնացած բոլորը։ Այդ սա է վերջթավիշինը, որը մենք իրար հետ հունիսի 20-ին անպայման պետք է անենք արձանագրելու համար, որ հուսախապ են լինում բոլոր նրանք, ովքեր մտածում են, որ ապագա չկա։ Մենք ասում ենք ապագան կա եւ իրար հետ այդ 60%-անոց նշաճողով մենք այդ ապագան Thank you.